Բարև դեպի մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է Հայաստան դաշինքի անդամ հոգեբան Միրդադ Մամեդյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մամեդյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ազգային ժողովի վերջին կառավարության ընդհանուր պատասխան բավական թեժ անցավ, ձեր դաշինքի պատգամավորները մի քանի հարցից կարողացան շարքից հանել Փաշինյանին, այսպես ասած, հոգեբանորեն շարքից հանել։ Ինչի այդպես նյարդայնում, երբ որ ակտեսախ ամեն հարցում է ձեր տեղը պատրաստ եք զիջել ձեր թիմակցին։ Տեսեք, ինչի մասին է խոսում սա։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը պրիմիտիվ անձնավորություն է, իրան հունից հանելը շատ հարագ է հնարավոր, մանավանդ հիմա, երբ որ ինքը զգում է, որ իր տեղը աթոռը այլևս այդքան ամուր չի եւ դիմընտրությունները, վիճահարցումները բանացույց են տալիս, որ ժողովրդի անունից ինքը այլևս սպեկուլյացիա անում, որ խոսում է, որտեղ փողոցում ժողովուրդը իրեն սատարողը չի։ Հիմա ինչ վերաբերվում է իրեն հանելու մասին այդ իր հիստերիկ արտահայտումների, որ ինքը տալիս է սովորաբար, ոչ միայն Նիկոլ Փաշինյանն, ամբողջ թիմում կա մի հատ հետաքրքիր ստրատեգիա որդեգրած, կարծում եմ Փաշինյանի ստրատեգիան է, որը հայտնել է բոլորին, թեմատիկ տված հարցը շուռ տալ եւ չպատասխանել հարցին, դրա փոխարեն սկսել ասել ինչ որ հիմար բաներ։ Ոնց որ անում է Ալեն Սիմոնյանը, ես գիտեմ դրա վերջը, ես շատ ավելի ինֆորմացված եմ, նայեք չխոսամ։ Ես որպես ընդդիմադիր խնդրում եմ որպեսզի խոսա Ալեն Սիմոնյանը։ Ես ուզում եմ որ վերջին անգամ խոսած տեսանք ինչ հասկացեք, չէ՞, հա, որտեվ ինքը երբ որ խոսում է, այո, միշտ էշություններ է դուրս գալի, դրա համար թող խոսա։ Այդ իրանց լռելը ինձ պետք չի, ու ես համոզված եմ ոչ էլ մեր падգամավորներին է պետք։ Ոչ մի բան էլ չգիտեն, ստից էշ դուրս են տալի, ու ես գիտեմ, նայեք չխոսամ, նայեք չասեմ, ասա։ Եղբայր իմացողը ասում է, մենք գիտենք եւ ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը դավաճանել են հայրենիքը։ Գիտենք եւ ասում ենք։ Ինչ գիտենք, հերիք չի, ելի մի հատ էլ կարծիք կարող ենք արտահայտել, մի հատ էլ հիմնավորել այդ կարծիքը։ Ինչ հիմար ես պաղկվոց ենք խաղում 13 տարեկան աղջնակի նման, ես գիտեմ, նայեք չխոսամ, հա։ Երկու հատ էլ հյուս պետք է կապել։ Դուք հիշում եք Փաշինյանը շատ է սիրում կարգին հաղորդումը։ Դու այդ կարգին հաղորդման սկեչերից մեկում հիշում եք գյուղում մեկը որ ամեն ինչ գիտեր, վերջում պատմեց իր հայրը ուրիշ մարդ է։ Ահա, հա։ Պարոն Սիմոնյանին կառաջարկել։ Էտա բանն էլ է, Փաշինյանն էլ է նույնը անում։ Հենց հարցը հասնում է իր հրաժարականին, որը օրեցօր ժամ առ ժամ դառնում է անխուսափելի, ժամ առ ժամ դառնում է անխուսափելի, որտեղ այսօր Փաշինյանի հենասուները այն բանկա մի հատ փափուկ մեշոկ կան դե падգամավոր որ ուսապարկա աշխատում ընդ ես մի քանի կոնջորյան հայք բան էս են իր հենասյուները մարդիկ ովքեր հասկացած դրանց վրա հենվել չի կարելի հնարավոր չի ուղղակի իրանք չեն պահի դաժե Փաշինյանի նման հասկացած լղոզված անձնավորությանը հիմա իսկ այլ հենասյուներ չունի եթե նախկինում կար ժողովուրդ փողոցում քյաբաբերին անում իրան հյուրասիրում տորտեր էին թխում բան sense եւ այլ հիմա միայն ողջունում են հասկացար ուր գնում է ողջունում են ու ինքը ոստիկանական սյունյաց ողջունի մասնախոսքը ուրիշ ողջուն չկա դե հիմա դա դարել է արդեն ես նույնիսկ այնպես է դարել որ հանդիպելուց առաջ ողջուն էի ասում հիմա խուսափում եմ էլի ասում եմ բարև բան փորձում եմ ողջուն չասեմ մարդες չվիրավորվեն հիմա էս է խնդիրը то есть իսերիայի մեջ ընկնելու է միանշանակ թեման տրվում է Արցախյան հարցի ինքը շուրատալի ասում է նախկինները թալանել են թեման տրվում է նրան ինքը շուրատալի ասում է գնացեք ձեր շեֆին հարցրեք թեման ու հարց բարձրացնողը մարդը ով նախկինների հետ ոչ մի կապ չունի ով դրանցից նախկինների հետ կապ ունի ինձ կասեք ասենք Ղազենյան Արտուրը ինչ կա կամ Վարդևանյան Արամը ինչ կապ ունի նախկինների հետ կամ Գեղամը Զոհվածի ծնողի նկատմամբ ասում ոչ մի կապ չունեն նախկինների հետ ինչ նախկինների մաս ձեր իշխանությունը ներկայացնող մենք չեն ունեցել այդ մարտիկ իշխանություն ոչ մեկ չի ներկայացրել իշխանություն հասկանում եք դες այս հիմար խոսքերը որ ասվում է սա վկայում է նրա մասին որ Նիկոլ Փաշինյանը եկեք հիշենք իր այն լայվային շրջանները Երբ որ sense են կիսածրած բերան հիմա mən sense որ բան զանգեր էր անում չէ նախային ֆակտային նշանում զանգեր էր անում առաջնագից չէ ինչ որ բաներ էր անում ասար բարև ձեզ եւ այլ էս Նիկոլին ու եկեք հիմա կա Նիկոլին վախենում է ժողովրդի հետ շփվի որտեւ հիմա որ փորձի ժողովրդի հետ զանգով շփվի երկու զանգից 3-ը ընելու է հայոյակ Որտեղ այսօր Նիկոլ հայոյելը տրենդ է այնքան, որ ազգային ժողովը Նիկոլին հայոյելու դեմ օրինագիծ է բերել։
Ես հայոյանքից չեմ ներվում, ինձ ոչ մեկ չի հայոյում։ Իմ համար այդ օրինակիցը պետք չի։ Այն Նիկոլի համար դա պետք է, որտեղ Հայաստանը Նիկոլա հայոյում, են առաջ չէ, առավոտյան ժամը 7-ն է, հանրային ռադիո Հայաստանը Նիկոլա հայոյում։ Այդ վիճակն է։ Բայց նաև հետաքրքիր է, չէ՞, դրանից առաջ գրվեց նաև մենք էինք մեր աղբյուրներից որոշակի տեղեկություններ ստացել, որ քննարկվում է որոշ շրջանակների մոտ, որ Փաշինյանի ժամանակավոր հնարավոր է փոխարինի Ալեն Սիմոնյանը, եւ ահա սկսեց Ալեն Սիմոնյանի նկատմամբ թիրախավորումը իշխանության նաև ֆեյքերի կողմից եւ Ագնես Ախամյանի հարցը, որ գուցե Ալեն Սիմոնյանը կամ այլ մարդկանց անուններ տվեց, սա հոգեխանգարմունքի մեջ գցեց Փաշինյանը։ Ինքը վախենում է, որ իր ներսից կարող են իրեն տապալել, թե ոչ։ Քաղաքացիական պայմանագիրը շակալների ոհմակ է։ Շակալները իրար ուտում են։ Իրան կարողներ չեն։ Հասկացաք։ Հիերարխիա ընդունող չեն։ Հա, հիերարխիա ընդունող չեն, սեփական ցեղակցին հարգող չեն եւ այլ եւ այլ։ Հենց էսա պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը հենց այդ կանոններով է գործում։ Պատերազմը վերջացավ, Պաշտպանության նախարարին տվեց որպես քաղաքության նոխազ։ Ժերտվա տվեց։ Հələ տեսեք ինչքան մարդ է ինքը ժերտվա տվեց, սկսած Դավիթ Սանասարյանից։ Սա աղին ժերտվա տալով գնում է։ Նիկոլ Փաշինյանը չի կանգնելու, Ալենին էլ է տալու ժերտվա։ Այսօր բանին է տալի ժերտվա, քաղաքապետին։ Դրա մասին դեռ կխոսենք։ Հա։ Ինքը բոլորին ժերտվա է տալու ու բոլորն էլ իրան են ժերտվա տալու։ Եթե վաղը իշխանությունը փոխվելուց հետո Նիկոլ Փաշինյանը դատվի, առաջի ցուցմունք տվողը ելնելու են ԿՊ-ականները, որոնք իրանց մաշկը փրկելու համար գալու են ցուցմունք տան Նիկոլի վրա։ Ու Ալեն Սիմոնյանը հիշել է որտեղ բան գիտի, ինչ որ են որ ասում։ Վստահ ասեմ, ԿՊ-ականներից եւ ոչ մեկը Չարչյան Արմենի նման չի գնալու նստի։ Չարչյան Արմենի նման նստի, ոչ թե հասկացանք, չէ։ Տղամարդու պես չի գնալու նստի։ Պատկասում եք, չէ՞, թե Չարչյան Արմենը փորձեր Ռոբերտ Քոչարյանի վրա մի երկու փիզբան ասել, ոնց բաց կթողեի։ Ո նախարարը էլ դա ինչ է խոսում։ Հասկացանք, չէ։ Արշակ Կարապետյանի վերջը դրանով նախարարը։ Այսա խնդիրը։ Ուզում եմ ասեմ, որ խնդիրը ստե մենակ Արշակ չէ, բանը Գագիկ Մելքոնյան, Տրուսիկ Գագան, այ։ Էս ուզում եմ ասեմ, որ էսա իրավիճակը շակալների ոհմակ է մի հատ, ով հսկելի է այն ժամանակ, երբ որ կա մի հատ բռունցք վերևը։ Հենց այդ բռունցքը թուլանա, իրանք էլ հենց այդ բռունցքը գզելու են։ Իրանք են գզելու, իսկ մեզ չեն թողելու։ Էսա սա խնդիրը։ Ու Նիկոլ Փաշինյանը որ վախենում է, ինքը նաև վախենում է իր թիմակիցներից։ Չի որ ինքը իր թիմակիցներից չի վախենում, ու թիմակիցներից մեկը պատեհարիթը չի օգտագործի, ճակատից խփի դառնա հերոս մյուս իշխանությունների համար։ Ես ասել եմ, հաջորդ իշխանությունները սրանց դատելու են, ով ուզում է լինի։ Եթե նույնիսկ Արամ Զավենի Սարգսյանը գա իշխանության, ինքը դատելու է Նիկոլին։ Վստահ եմ ասում դատելու է։ Դատելու է մեկը մի թիմ դատելու է հայրենասիրության համար, մյուս թիմը դատելու է, հասկացել, իր ռեյտինգը բարձրացնելու համար, բայց դատելու է, վստահ։ Բոլոր մեղքերը վարձվելու է Նիկոլի վրա, ու ինքը դա հստակ գիտի։ Դրա համար իր աթոռը մենակ աթոռ չի իր համար։ Իր աթոռը կյանքի գինը։ Կյանքը։ Աթոռ ունի, կյանք ունի, աթոռ չունի, կյանք չունի։ Որ վարքյանին ինքը աթոռից զրկվեց, Նիկոլի վրա որսը այդ վարքյանից սկսվում է ու որս են անելու բոլորը։ Բոլոր ուժերը։ Արևմտյան, պրոռուսական, ուրուգվայական, գոնդուրասական բոլոր ուժերը հասկացար որս են անելու Նիկոլի վրա։ Վստահ ասեմ։ Եվ ինչ է տալու այդ որսը։ Եթե ինքը հեռացավ այդ որսը, ինչ է տալու, դիվիդենդներ են քաղելու։ Որոշ մարդիկ դիվիդենդներ են քաղելու, որոշ մարդիկ փորձելու են պատմական արդարություն վերականգնել։ Ամեն մարդ այդ որսի համար ունենալու է իր պատճառները։ Առաջի փուրտվողը լինելու Ալեն Սիմոնյանը, որ սեփական կաշին փրկի։ Միանշանակ Ալեն Սիմոնյանի նման կաշի փրկող երկրորդ չկա։ Ի վերջո պետք է հիշել, պարոն Ադատյան, կարծում սա նաև փորձենք խորհրդատվական ինչ-որ հաղորդում անցկացնել Փաշինյանի համար։ Ալեն Սիմոնյանը մարդ է, որ առաջինը դավաճանեց Արթուր Վանեցյանին, որի անունով երդվում էր։ Իմ մոտ գոնե Արթուր Վանեցյանի մասին խոսելիս Ալեն Սիմոնյանը միջև պատերազմը։ Եկեք նայենք Ալեն Սիմոնյանը քանի հոգ է դավաճանել իր կյանքում։ Արմեն Թավադյանը։ Արմեն Թավադյանը եղել է փուլ, որ հասկացար շատ մոտ է եղել երկրորդ նախագահի, հա, ընտանիքի հետ։ Մտերմություն արել, շատ մոտ չասեմ, Ես նորից պետք է հիշեմ
իմ աշխատանքային հարաբերություններից Ալեն Սիմոնյանի հետ ես մի հոդված եի գրել, որտեղ ինքը խմբագրել էր լրատվականում, որտեղ շոշափում էր Սեդրակ Քոչարյանի անունը, Ալեն Սիմոնյանը եկավ եւ խնդրեց հանել այդ հատվածը, որտեղ Սեդրակ Քոչարյանը իր ամենահարազատ ընկերն է եւ շատ մաքուր տղա է։ Դա իրականությունն է, որ մաքուր տղա է Սեդրակ Քոչարյանը, բայց իրան ընկեր անվանելու համար այս դեպքում կարանք հիշենք, որ այսօր էլ Նիկոլ Փաշինյանն է իր ընկերը։ Նույն ձևի ինքը վարվելու է Նիկոլ Փաշինյանը։ Այս ձեր ասած մտքերից հետո ես փորձում հիշել ԿՊ-ի թիմը եւ իրապես ֆանտաստիկ համատություն արեցիք շակալների հետ։ Մեկ այլ падգամավոր համարում էր, որ Ալեն Սիմոնյանը մարմնավաճառ է, Վահագն Ալեքսանյանը, երբ ԲՀԿ-ում վարդ բաժանող էր աշխատում։ Այո։ Այսինքն սա Չէ, սա օրինաչափ է, իրանք հավաքվել են հենց այդ կատեգորիայում։ Այնտեղ չկա որցակ տղա, հա, Ղարաբաղցիք լավ խոսք ունեն, որցակ։ մի որցակ կա Դիլիջանում քաղաքապետը, Արուն։ Հա, Արունն է, նա Արու է, այլ որցակ չի։ Ասածս ինչ է, հավաքված են այս չափանիշով։ Մարդիկ, որոնք չեն ունենա կարծիք, այլ կլսեն ինչ է իրանց թելադրվում։ Մարդիկ, ովքեր չեն ունենա կամք, այլ կանեն են ինչա թելադրվում, հա, ինչ որ իրանց հասկ։ Եվ մարդիկ, ովքեր ունենան կորցնելու բան, այս ամենակարևորն է։ Մարդ, ում հասկացա տրոսիկ մայքով բերել են, կասում են հագցրել, լսրել են այդ աթոռին։ Որ օրը Նիկոլ Փաշինյանը հեռանա, այս մարդը կասումը վրից հանելու են, մնալու է տրոսիկ մայքով ու նստելու ամբաստանյալի աթոռին։ Հասկանում եք, չէ՞, այս բան ուսապարկերը ինչքան բան ունեն կորցնելու։ Ընդ որում հիմա գուցե նաև բիկինիով են արդեն իրենք։ Միգուցե։ Հիմա եկեք հիշենք, եմացած ակնոստերով Ջոն Լենոնի ակնոստերով падգամավոր ունեինք, չստացված դերասան։ Նա ոնց կարար հասնել ազգային ժողովի մուտքից մտնել։ Դուք հիշում եք, որ այս կրթուկ եղավ ազգային ժողովում, որին մասնակցում նաև Վայ Հակոբյանը։ Վայ Հակոբյանին մեջքից ես նկատեցի, կադրում գիտեք ով էր հարվածում, իր նախկին աշխատակից, հիմա ԿՊ-ական, որը ամբողջ կյանքը ապրել է Վայ Հակոբյանի հաշվին։ Դա նորմալ երևույթ է իրանց դեպքում։ Մենք զարմանում ենք, բայց այս մարդիկ փչացրել են, խախտել են հայ մարդու արժանհամակարգը բոլոր։ Կին տղամարդ հասկացությունները, հերոս դավաճան հասկացությունները, տղամարդկություն հասկացությունները։ Տեսեք, մենք ունենք միգուցե վատ դրսևորում էր այդ գործ տալ եւ այլ, սա օրինականացրեցինք։ Հասկացաք, դες բոլոր բաները արվեց նրա համար, որ արժանհամակարգը կորի։ Այսինքն հային այս իշխանությունը դրել է մի բանի տեղ, ասում է կեր ու սուս։ Մենակ կեր։ Այդ ուտելն էլ չի թողում գնային թանկացումով, հասար ոնց ուզում ես ճարի կեր։ Դաժե այդ չի տալի, էլի որ հացը տա։ Հասկացաք։ Այն զրելիշաները, որ ինքը ապահովում աբսոլյուտ հետաքրքիր չեն այլևս, բայց ինքը իրանով ոչ մի բան չի նշանակում։ Այն աներձակ հրաչը դարել է կրուտոյ տղա։ Միկրոֆոնով ու կամերայով, էլի։ Հասկացաք։ Ինչ է սս բաները ասում ու կարա ինչ որ արտահայտումներ անի, ասենք Գերասի հասցեին։ Բայց որ մի մութ փողոցում Գերասին հանդիպի, 3 հատ պամպերս է լցնելու տակ, էլի։ Այ ասածս էսա, то есть արժանհամակարգը փոխվել է։ Այդ ворցությունը, այդ տղամարդկությունը, որը վերաբերվում է խոսքին տեր լինել, չէ՞, էս է տղամարդկությունը, հա։ Խոսքին տեր լինել, անիմաստ տեղը չղժղժալ, անիմաստ տեղը ագրեսիա չգործածել։ Սա է տղամարդկություն ասած, սա դարավ 0։ Ես նաև ձեր խոսքը պետք է փաստեմ մի անուններ չեմ տա, բայց պատերազմից հետո ես հասցրեցի հանդիպել մի քանի ԿՊ-ականների հետ, այն մտադրությամբ, որ գիտեք, ճիշտ է, թիմից հեռանալն է, դուք արյուն եք վերցում ձեր վրա, հայրենիքի դավաճանություն եք վերցում ձեր վրա, իրենք ում հետ որ ես հանդիպել եմ, իրենք բոլորը իմ ասածների հետ համաձայն էին, իրենց միակ մտահոգությունը գիտեք որն էր, իսկ եթե չկարողանաք Նիկոլին գցել իշխանությունից, ու հիմա իրենց մեծ մասը նորից ԿՊ-ի շարքերում է, եւ սա եւս ցուցիչ է, որ Փաշինյան երբ որ իրենք զգան, որ Փաշինյանը իրոք ընկնող է, առաջին հարվածողներ իրենք են լինելու։ Միանշան։ Հիմա մեկ այլ թեմայի մասին խոսենք, այսօր տեսա ձեր մամուլի ասուլիսի ընթացքում հպանցիկ խոսել եք դրա մասին, գլխավոր դատախազին հայտնի դհոլով կադրերը, իհարկե ինձ հետաքրքիր չէ ինքը դհոլ նվագել գիտի թե ոչ, դա չի հետաքրքիր, այլ միջադեպը դեպքը, որը եղել է քեֆ ուրախությունը,
եղել է օգոստոսի 16-ին։ Ես հիշեցնեմ, որ օգոստոսի 16-ին Հայաստանի սահմանների տարբեր հատվածներում 3 զինվոր էր սպանվել ադրբեջանցիների կողմից։ Մենք 3 զոհ ունենք եւ Սոտքի, Խոզնավարի, Կութի, Նորաբակի, Երասխի հատվածներում ադրբեջանցիները փորձել էին առաջխաղացում ունենալ, այսինքն գրեթե սահմանի ամբողջ երկայնքով ռազմական գործողություններ էին։ Ինչ որակի մարդ պետք է լինել, որ իմանալով, որ քո երկրում պատերազմական իրավիճակ է, որ դու սահմանում մի քանի զոհ ունես, որ ծանր է սահմանամերձ բնակավայրի վիճակը, գնալ եւ որպես գլխավոր դատախազի դիրքերից այդպես քեֆ ուրախություն անել, ընդ որում երբ որ դու քո պաշտոնական պարտականությունները չես կատարում, որը նաեւ կարող է կանխարգելել այդ սպանությունները, զոհերը, սահմանային իրավիճակը։ Գիտեք, այստեղ մարդկային հատկանիշներից խոսելը մի փոքր ճորոմ կլինի, որովհետև ստե պետքա մարդկային հատկանիշներից զուրկ լինես, որովհետև տարուց ավել անցել է պատերազմից, ավարտից։ Ես մինչև այսօր չեմ կարողանում ուշքի գամ ու համոզված եմ շատերս մեզնից։ Ուշքի գալ ասելով գիտեք ինչ եմ հասկանում։ Ես էլ երբեք չեմ կարողանա առաջվա պես քեֆ անել։ Ես էլ երբեք չեմ կարողանա առաջվա պես ուրախանալ։ Մի պարզ պատճառով, որովհետև նախ չունեմ այդ ապահովության զգացումը, բարի ջան, ես մի շաբաթ 10 օր հետո տղայիս բանակ պիտի ուղարկեմ ծառայության ու ես որպես մարդ ով համարելա, որ հայ տղամարդը պարտավոր է հայրենիքին ծառայի, այսօր ամեն ինչ կտայի, որ տղաս խուսափել բանակից հասկանալի պատճառներով, որովհետև այսօր պետությունը բանակի մեջքին չկա։ Եթե հիմա պետությունը բանակի մեջքին է, բապտի ծառայի բա իհարկե ինչով է որևէ մեկից ավել կամ պակաս։ Ու ես չեմ կարողանա ուրախանամ իմանալով, որ այդ պայմաններում ծառայող երիտասարդներ կան, որ պետությունը մեջքիներին չի, ու դրանք էլ ունեն ծնողներ, որոնք ստեղ ամեն օր, ամեն ժամ ապրումների մեջ են, ու ես այդ պետության մի մասնիկն եմ։ Պատասխանատու եմ այդ ամենի համար, ինչ որ չափով։ Ես չեմ կարողանա նման բան անել, իմանալով, որ այսօր հազարավոր մարդիկ հոգեբուժների մոտ են բուժում 44-օրյա պատերազմից հետո զավակներին կորցնելու պատճառով։ Ես դա պատասխանատու ասում եմ, հոգեբուժների մոտ են բուժում։ Տասնյակ հազարավոր մարդիկ հոգեբանների են գնում կամ իրենց են փորձում դուրս գալ կամ դարել են խմող։ Ու սա ունի իր օբյեկտիվ պատճառները, որի մեջ Արտուր Դավթյանը ունի իր ակտիվ մասնակցություն։ Իհարկե։ Հասկացաք։ Ես չեմ կարողանա ուրախանալ առաջվա պես, որտեղ այսօր հայը չի ուրախանում։ Այսօր ուրախանում է թուրքը, ադրբեջանցին, Ալիևը եւ Արտուր Դավթյանը։ Հասկանում եք, այս նկատառումներով ես չեմ կարողանա իմ ներքին բարոյականության, սա ձևականություն չի, սա ոչ մի բան չի։ Ես ներքին բարոյականության մասին է խոսքը։ Իհարկե, տանը նոր տարի ենք անում, ինչ որ մի բան ենք դնում սեղանին, իրար բան ենք մաղթում հաջորդ տարվա համար, ու դրանով վերջանում անցած տարի ենք արել, այս տարի չի կարա լինի այն նոր տարին, որ ունեինք, երբ որ Արցախը մերն էր։ Եվ մենք մտածում էինք գնանք նոր տարին Արցախում անենք, որովհետև այնտեղ ամանորին խորոված են անում իրիկունը 7-ին, ամբողջ քաղաքը ծխի մեջ է լինում։ Ու այդ տոնական տրամադրությունն է լինում։ Ինչ տոնական տրամադրություն, եթե այսօր իմ եղբայրները այստեղ փախստականի կարգավիճակում լույսը չեն կարողանում մուծեն ու հանրակացարաններում իրանց եւ այլ։ Սրա ուրախանալու բանը ո՞րն է։ Ինչի վրա ուրախանամ։ Ուրախանամ, որ էլ հայրենիք չունեմ։ Ուրախանամ, որ Արտուր Դավթյանի նման աբորիգեն է այսօրվա դրությամբ դատախազա ու իր ձեռքով, չգիտեմ, մայիսի 8-ին դնում է դատ, մայիսի 10-ին չի դնում, 7-ին չի դնում, 6-ին չի դնում։ Սարմանալի չի լինի, եթե պարզենք, որ նոյեմբերի 9-ին էլ Նիկոլ Փաշինյանը այդ որևէ ռեստորանում նշած լինի։ Քեֆ արածն է։ Հասկանում եք, այս է բարոյական կերպարը։ Մենք ապրոմակցող ազգ ենք։ Երբ որ ինչ-որ մեկի հետ ինչ-որ մենք ինչի ասում, ասոքին հավաքվում ենք իրար գլխի, չէ՞, մենք ապրոմակցող ազգ ենք։ Դուք տեսեք ինչ է դառը ու ինչ ապրոմակցում եք այդտեղ տեսնում։ Այդ մատաղ հորթի խանդավառությամբ այդ դհոլին խփելը այդ թուրքական երաժշտության տակ, որը
անտանելի, եթե առաջ ես կարող էի ուղակի չլսել, հիմա իմ համար դարել է անտանելի։ Եթե առաջ Սպիտակցի Հայկո ասաց իմ համար ուղակի ռաբիս էր, հիմա իմ համար դարել է ատելի։ Որտեվ այդ մուղամն է իմ հայրենիքի իմ ձեռքից վերցրել։ Խլե ու այսօր Արտուր Դավթյանը այդ մուղամի տակ մատաղորդի խանդավառությամբ դհոլ ախփում առանց մտածելու, առանց հասկանալու, ես ինչ եմ անում։ Ես ինչ եմ ես անում, եկքան մարդ ես, ընկեր ջան։ Մենք էլ շատ բան ենք կարում անենք։ Հասկանում ես, բայց դա չենք անում հանրայնորեն, ու չենք անում ոչ պատե դեպքերում։ Եթե ես լավ նարդի եմ աղում, տանեմ պանիխիդային նարդի բացեմ մեկի հետ խաղամ ճիշտ կլինի, լավ նարդի եմ ես էլ խաղում։ Այս է սա խնդիրը, то есть իրավիճակից հավագինը այդտեղ է, որ որոշ մարդիկ Հայաստանում առ այսօր չեն կարողանում ուշքի գալ։ Դե մենք տեսնում ենք, միայն Արտուր Դավթյան չէ, Ալեն Սիմոնյանը, Ալերզակը Միկոնոսում իրենց նույնն է, այո, հաճիկներն Նիկոլ Փաշինյանը հարսանիքներ բաց չի թողնում։ Շատ բոլորի մասին, Արտուր Դավթյանի մասին եղավ հարցը, դրա համար բոլորն են նույն խանդավառության մեջ են։ Բոլորն են նույն հաճելի այս վիճակների մեջ են։ Իմ ասածը սա է, բայց Հայաստանում կա ինչ որ մի մաս մարդկանց, ովքեր ուշքի չեն կարողանում գալ, գիշերը չեն կարողանում քնել, ամեն զոհված զինվորի պատկեր տեսնելուց լաց են լինում, եռաբլուր չեն կարողանում գնալ, ոչ թե չեն ուզում։ Դժվար է իմիջիալը, շատ դժվար բան է։ Նիկոլ Փաշինյանի սիրելի լրագրողներից մեկի ուղեկցությամբ եռաբլուր էր գնացել Ռոման Բաղդասարյանը, հայտնի պորնո դերասանը, որը նաև համարվում է, որ հայերի ցեղասպանությունը արել են հայերը։ Ես ուզում եմ հասկանամ, երբվանից Ռոման Բաղդասարյանը դառավ հայ։ Սա իմ համար շատ կարևոր է։ Գիտեք ինչ կա, միայն հայկական ազգանունը դեռ բավարար չի հայ լինելու համար։ Շատ ազգությամբ ոչ հայ ընկերներ ունեմ, որոնք շատ ավելի հայ են, քան որոշ ծանոթներ, ովքեր ունեն հայկական ազգանուն։ Շատ դեպքերում իմ համար Սալավյովը ավելի հայ է։ Սենց ասեմ, հա, էլի չեմ ուզում մեծարեմ, բայց հասկացա, բայց ունենք ռուս, չգիտեմ իտալացի ընկերներ, որոնք շատ ավելի հայ են։ Ինչի բանսնա խոսքը, ինչի ենք վեկալ այդ Յան ազգանունը հասկացել, մի հատ սովետի վաղ ֆիլմում ինչ-որ վոկար այսօր կար Եֆին Կոպելյան, ու այդ Յանը որ տենում ենք, ասում ենք հայա, բայց ինքը հայ չէր, ինքը ուկրաինացի էր, ու այդ Յանը աբսոլյուտն Մերյանի հետ կապ չուներ։ Հիմա Ռոման Բաղդասարյան, մի հատ էլ ուրիշ հոմոսեքսուալիստ կար, որ զինվորական շորերը հակած ֆրֆրում էր, հետո վերջում պարզվեց աֆիցիանտ է ինչ-որ տեղ աշխատում։ Դες այս ուզում եմ հասկանամ, մենք հայ ասելով ի՞նչն ենք հասկանում։ Հայ, ես որ մեկին արտահայտում Փաշինյանը իրենց որպես հայ է։ Նիկոլ Փաշինյանը հայ է։ Ասում եմ։ Եթե նույնիսկ ցակումնաբանությունով նայենք, հայ չի իր ազգանունի ցակումնաբանությունով, իր անունի ցակումնաբանությունով։ Ինքը հայ չի։ Իր արարքները հայկական են։ Նիկոլ Փաշինյանն է դեռևս 90-ական 98 թվին գրել, հասկացար, որ ադրբեջանցիներին ապրոմակցում է եւ այլ, հետո իր գրքում է գրել, որ պետք է հողերը հետ տալ Ադրբեջանին։ Դրա հայս ո՞րն է։ Գրել այն ժամանակ, երբ որ ամեն օր օպերայի հրապարակից երիտասարդ էր թաղվում։ Այդ ժամանակ ապրոմակցել ադրբեջանցուն։ Հետև ձեզ համար հետաքրքիր չէ, թե ինչու է Փաշինյանը այսքան ատում գերիներին եւ իր պապը եւս գերի է եղել եւ գիտեք ես Փաշինյանը մարդը ով չունի պատմություն, ինքը ապրում է ձեն սուրկայի կոնցեպտով։ Ամեն առավոտ նոր օր է, ընդհակառակ կոնցեպտով, ամեն առավոտ նոր օր է իմ մոտ բացում ու անցյալ գոյություն չունի։ Անցյալը Փաշինյանի հետ անգիտակցական կապեր ունի իհարկե, բայց գիտակցական ոչ մի կապ չունի։ Փաշինյանը այսօր խաղում է, տեսեք ինչ արեց։ Երբ որ նոր էր պատերազմը, Փաշինյանը բաց թողեց այդ ուտկան, հա, այդ խոսքը, որ գերիները հերոս են։ Որը իմ համար ընդունելի կոնցեպտ չի, գերիները հերոս չեն։ Հետո անցավ մի շրջան, ու այդ գերիները հերոս են կոնցեպտի համար մենք ունեցանք նոր գերիներ։ Որտեւ եթե սահմանին կանգնած 18 տարեկան երեխուն ասում ես գերին հերոս է, ասում է եղբայր երկու ճանապարհ կա հերոսանալու, կամ նռնակը քաշել, մեռնել հերոսանալ, կամ գերի հանձնվել էլի հերոսանալ։ Ինչի նռնակը քաշել, որ
Այնպես որ այն գերիները, որի մասով Փաշինյանը խոսում է որպես դավաճաններ, իր մեղավորությունն է։ Ինքն է այդ կոչը արել, որ գնան հանձնվեն, հիմա էլ ինքը դատում է, սա երկրորդ։ Մյուս ծայրահեղությունը, որ գերիները դավաճան են, սա նույնպես ճշմարտությանը չի համապատասխանում, որտեղ երբ որ դու ինձ տանում ես սահմանին կանգնացնում ես, ես եզակի միավոր չպետք է լինեմ։ Իմ հետևը պետք է կանգնած լինի պետություն։ Առ այսօր պատասխանված չի այն հարցը, թե 44 պետության եկին դավաճաններ չլինեն։ 44 օրյա պատերազմի ժամանակ ով է կանգնացրել զորահավաքը։ Զորահավաքը կանգնացել է նշանակում է զինվորի մեջքից հենարանը վերցնել, թողնել իրան մենակ։ Զորահավաք լինելու դեպքում միշտ մարդ է գալի, միշտ ինքը գիտի, որ կանոնավոր իրան մատակարարում են ընկեր, փոխարինող, չգիտեմ ինչ, ոչ թե ինչ-որ մի հատ գյուղապետ վերցնում է 10 հոգի հավաքում է բրիգադա կազմում, ոնց որ ասում էր Փաշինյանը ու գնում այնտեղ, ասում է չեմ ուզում, ընդ եմ ուզում, ես եմ, չէ, եկե, որտեղ ուզում եմ, ընդ էլ պետք է լինեմ։ То есть այս կոնցեպտը ով է արել։ Այս կոնցեպտով դուք այդ մարդուն թողել եք մենակ։ Այս կոնցեպտով դուք զորքը չի ունեցել այն կանոնակարգումը, որ այս մարդուն ասեն եղբայր նահանջում ենք ստեղ բոլորով։ Իրան չի հասել այդ ինֆորմացիան ու այդ մարդը ընկել է շրջափակման մեջ։ Հենորը գերի էր խոսում, որ 10 քանի օր մնացել են շրջափակման մեջ։ Մի տանը փակվել են, մնացել են, ոչ հետևներից գնացել եք, ոչ մի բան, հիմա էլ դավաճան ես հայտարարում այդ մարդուն։ Բա ինչ պետք է աներ այդ մարդը։ Հասկանում ես, ինչ գնահ տրակել են դեպքում, երբ որ տեսնում ես դու երկիրը տալիս ես, то есть դու երկիրը ծախում ես Ադրբեջանին, բայց զինվորը որ չի ուզում մասնակցի կոտորվի այդ ընթացքում, դու իրան ասում ես դու դավաճան։ Որոնք կոտորվել է ամենևին վստահություն չի տալիս, որ դու չես հանձնելու նորից այդ դիրքերը։ Չկա տենց բան։ Եկեք խնդիրը այստեղ է, խնդիրը այստեղ է, թե ով է իշխանության։ Մենք 16 թվին ունեցանք Աբաջան։ Մի հոգի ցույց տվեք 44 օրյա պատերազմում Աբաջանի նման։ Ինչի չկա ուր կորան բա այդ Աբաջանները։ 4 օր պատերազմ եղավ 16 թվին, մենք Աբաջան ունեցանք։ Ու մենակ Աբաջան չէ, էլի ունեցանք հերոսների, իմանունները չտա։ 44 օրվա մեջ մի հոգի Աբաջանի, չեմ ասում հերոսի, բոլոր զոհվածները հերոսները։ Աբաջանի անուն տվեք մի հատ։ Աբաջան ասլավ հասկացաք ինչ եմ ուզում ասեմ։ Իր սխրան։ Այդ ոնց եղավ, որ չեղավ այդ նույն ազգից մենք ունեցանք Մոնթե, մենք ունեցանք Աբաջան, 44 օրյա պատերազմին մի հոգի չունեցանք, որ մի տեղում այդ ձևի դրսևորում տա։ Իսկ գիտեք ինչի եղավ, որտեվ Հայաստանի խնդրանքով Ցուկերբերգը Մոնթեի նկարի համար քեզ արգելաբակում է։ Այ ինչի է ինքը արգելաբակում Մոնթեի նկարի համար մարդուն, այ դա արդեն հարց է։ Դե խաղաղության ենք պատրաստվում։ Այ իմ ասածը սա է, ժողովուրդ, ես չեմ կարա Կրպեյան Թաթուլին որպես հերոս չընկալ։ Չեմ կարա, խփեք իմ ճակատից։ Ուրիշ կերպ ես չեմ կարա։ Վաղը որ Թուրքիա հետ աղբեր էլ դառնաք, Կրպեյան Թաթուլը իմ հերոսն է։ Մոնտեն իմ հերոսն է։ Ես տենց եմ մեծացել, ես այդ կյանքը ապրել եմ։ Ու ես մասնակից եմ եղել այդ ամենին։ Դուք որոշել եք ինձ ստորացնեք այդ առումով, չեմ կարանալու ես։ Ես չեմ կարողանալու ձեր դավաճաններին ընդունել եւ այն տիկնանց խոսքին ենթարկվել, ովքեր ասում են իմ թորներին թող թուրքը կոտորի, բայց Նիկոլը մնա։ Նիկոլն ու ինքը այդ կինն էլ պետք է։ Էքսով էլի, հա։ Հասկանում եք, ես չգիտեմ ես ինչ հասկացա սեռական ձգտում է դեպի Նիկոլ Փաշինյանը, որը վեր է իր թորների արժեք։ Որպես ամփոփում պարոն Մադացյան, նաև խնդրում, քան որ անունը տվեցիք սեռականի, ինձ մեկ հարց առաջացած է։ Ինչու են 40-ից կանայք այդքան սիրում Փաշինյանին, որոնց ամուսինները հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում են։ Ստե 40-անցի խնդիր չի, եթե դուք ուշադիր նայեք Փաշինյանի բաննակազմությանը։ Ես դեռ չեմ տեսել երիտասարդ կին, շատ չեմ տեսել ավելի շուտ, որ պաշտպանի Փաշինյանը։ Չէ, ստե խնդիրը հետևելն է։ Փաշինյանը ինքը իր մեր բաննակազմությամբ մի փոքր կանացի բաննակազմություն ունի։ Այդ ոդքերի X-աբրազնի ձևը, այդ հասկացան։ Ահա, կրծքերի այսմա եւ այլն։ Եվ շատ դեպքերում դա նման է լինում Փաշինյանի մանրապետությունը համեմատելուց կհամեմատեի 40-անց կլիմաքսի մեջ մտնող կնոջ մանրակազմության, որտեղ ջահել երիտասարդ կանայք մի քիչ ուրիշ մանրակազմություններ ունեն, ավելի ձիգ։ Ես ասած լղկած այդ հա, դեսա ոչ թե սեռական ցկտում, այլ էմպաթիկ զգացում։ Հա, այդ 40-անց կանայք իրանց են տեսնում Փաշինյանի տեղը նստած։
Այդ թրաշով։ բայց թրաշով։ Ձենի բարակությունը այդ ղժժան հասկացաք այդ վիճակը, այդ կրծքերը, այդ էլաստիկ այդ շորերը որ հագնում ասեն, չէ կախ, այդ սաղ իրար հետ հասկացաք, այդ օբրազն է, օբրազ բան 40-նանց կլիմաքսի մեջ գտնվող կնոջ կերպարը մի հատ։ Դե բնականաբար որոշ կանայք էմպաթիկ են վերաբերվում դրան ու որոշում են որ դաշը իրանց թորներից թանկ է, դա թորներին թող թուրքը մորթի, բայց Փաշինյանը մնա։ Մոտարապես sense կբացատրեմ, որտեղ սեռական ձգտում ես կարծում եմ նույնիսկ Աննա Հակոբյանը չունի։ Դե ինչի ասում են, սերը աթարին էլ է գտնում, մեր ժողովուրդը։ Հա, բայց այս դեպքում մի փոքր դժվար է, էլի, ես նույնիսկ ասում եմ Աննա Հակոբյանը, հասկացա, նույնիսկ իր աղջիկ բալիկը, որը բոլոր տրամաբանության մեջ պետք է իր հետ լիներ որոշակի հոգեբանական կապով կապված, որոշակի փաստերի ձեռներով վստահ կարող եմ ասեմ, որ ինքը այդ հեղինակությունը չի վայելում։ То есть տղամարդու հեղինակություն չի վայելում։ Մենք տեսանք, չէ, նախորդ չէ, նա անցած նոր տարուն, որ Մարիամիկին հետ քաշեց եւ այլ եւ այլ, Մարիամիկի դրսեւորումներն ենք տեսնում այս ընթացքում, հա, մենք հասկանում ենք, որ իսկ ստանը ոնց է լինում, չէ, հոգեբանական կապը, հա, Էդիպ եւ այլ, այս բաները դեռ չէ, հա, ասենք աղջիկը պետք է հոր հետ կապված լիներ, հա, այդ էլեկտրայի կոմպլեքսը պիտի աշխատեր, բայց այդտեղ չի աշխատում։ Ստեղ Աննա Հակոբյանն որցի դերում, հա, ընտանիքի այդ տղամարդու դերում ավելի շատ Աննա Հակոբյանն է ու կապը ավելի շատ Հակոբյանը Աննայի հետ է։ Դրա շնորհիվ Աշոտիկից ստացվել է այն ինչ որ ստացվել է, որտեղ տղամարդն էլ ընտանիքում հորից է օրինակ վերցնում։ Քո տղեն քեզնից է օրինակ վերցնում։ Մորը սիրում է, քեզնից օրինակ է վերցնում։ Ու ոնց դու ուտում ես, ոնց դու լողանում ես, ոնց դու սանրվում ես, ինքը փորձում է կրկնօրինակի։ Հիմա Աշոտիկը ում է կրկնօրինակ է։ Կամ պետք է որոշենք որ Նիկոլ Փաշինյանին, կամ պետք է որոշենք որ Նիկոլ Փաշինյանը իր հերը չի։ Երկու դեպքում Դե դա մեր որոշելիքը չի։ Շնորհակալ եմ Վահան Մադաթյան։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ որ զրուցում է Հայաստան Դաշինքի անդամ հոգեբան Միրդադ Մադաթյանի հետ։ Տեսություն կանի։